Շատ կարևոր է առաջ որ կորզողություն ունենք, պետք է մենք այդ գոբին թարթիշներին, արանքները, արմատները լավ մաքրվի, առաջ որ կորզողություն ունենք։ Հիմա լավ մաքրվի ասեմն է baby shampoo, lid scrubs եւ ուրիշ հատուկ թեղեր կա անունը exdemvi, գաթիլ մնե որ 6 շաբաթ կգաթեցնես, որ այդ թարթիշին արանքները կմաքրվի եւ գրնանք մենք լավ մաքրել եւ պատրաստենք աչքը կորզողության համար։ Number 3 աչքի չորություն եւ այսի ամենադժվար մասն է եւ որ մենք կփորձենք կորզողություն ունել մեգումը վրա, որով եթե մեգումը աչքը չոր է, մենք եւ որ չափ առնելու ժամանակը լան է որ պիտի որոշենք ինչ պիտի չափենք, եթե չորը լա մեգումը աչքը, գրնա ալա մենք այդ չորության պատճառով սխալ չափ աբսպրենք աչքին։ So շատ կարևոր է կորզողությունն առաջ, եւ որ բժիշկի հետ տեսնվիս եւ օր որոշվի, կարևոր է որ աչքը լավ խոնավցնենք, փափկացնենք dry eyes-ի չոր աչքի խնդրը սկսենք բուժել, որ երբ որ այդ օրը քան է որ աբագին լենզին չափերը պիտի առնենք, այդ dry eyes-ը մեզի խնդրեմ չի դա կամ մեզի չի խափե այդ չափերու հետ։ So Dr. Shultz, I talked about corneal irregularities, lid hygiene, and dry eye. All of them which can influence the lens calculation. Yes. Your outcome is strictly highly correlated with these 3 factors besides the calculating the axial length and coming up with the proper calculation to implant the lens. So what is some of the biggest challenges you tend to notice with the patients, the Armenian patients when they come in? Is it mostly the dry eye? Is it mostly the corneal irregularity? So it's really a combination of things. So I'm going to say the key things, the most common things are really going to be dry eye symptoms that are a combination of, also affecting the blepharitis, which has been there and kind of untreated for a long, long time properly. So many of our patients that have blepharitis have an infection, actually. It's a parasite called Demodex. And it's actually fairly easy to treat it with eye drops, but we do have to manage it before surgery. And interestingly enough, what we've done in the clinical trials for Demodex is we've found that when we treat these patients for upwards of 12 weeks, so the typical treatment is for about 6 weeks, when we treat them for upwards of 12 weeks, we can actually get improvement in their oil gland function, which helps to coat the ocular surface. So that's one of the things that we address when we're doing surgery. Typically, those patients will come in with a little bit of itching or eye irritation, and that's kind of their most common symptom. Fluctuating vision is another one, right? So when we deal with fluctuating vision, now we're looking at the ocular surface, and that means the patient already has some problems with their oil glands. And they may also not be producing enough tears. So we have to kind of determine which patients aren't producing enough tears, which patients have evaporative dry, meaning their oil glands aren't functioning properly, and then which of the patients actually have a combination of the two. Most of the time they have a combination of the two, so we have to address both problems. Some of the things that we do, right, are we can put immediately, like if we're talking about before surgery, we want to get them as good as possible. We may want to put some punctal plugs in to help them, or now we have a gel that we can use called Lacrophil. It's hyaluronic acid gel, which is something the body naturally produces, and we can use that to kind of help to optimize the surface. Or we can use drops, and we have different drops like Mybo to help, things like that. So the key is really combining all those treatments. Lastly, there are other things that we can do. We can use laser treatments now. So we have IPL, which is designed to actually reduce the inflammation and improve the function of the glands, and even tighten the muscles around the eye so they blink better. Right. Okay. Thank you. Գրնանքն է վիդեոին երթալ, չեմ գիտի եթե պիտի գրնանք վիդեոին գապնվել, այո, գապնվանք։ Ուրեմն հիմա եթե վիդեոյի մեջ տեսնանքն է, այս անցքը եթե պիտի որոշե որ կաթարակ կորզողությունն է, պետք է իրեն գոբերը մաքուրը լան։ Հիմա եթե գոբերը տեսնանք, ասորը մաքուր են, թարթիշները մաքուր, որևէ մեկ թեփ չենք տեսնար, քեղեցիկ, բոլորը օքեյ, no problem։ Բայց երբ որ հիմա տեսնանք աս անցքը, հիմա աչքը գարմիր է եւ գտեսնաս որ թեփերը սկսեր են աչքին կողքերը ասոր անունը մենք կսենք blepharitis
Եվ blepharophthisis-ը շատ անգամ բզդիկ ворտ մգա անունը Demodex։ Բզդիկ parasite մնե, որ աս թարթիշներին արմատներու մեջ կաբրի, որ աս աղդոդությունը եւ թեփը կստեղծե։ Եվ աս թեփի պատճառով մինակ այս թեփի պատճառով գրնա նույնիսկ հիվանդը սկսի բխտոր դեսնալ։ So երևակայ է եթե մենք կորզողություն բիտնենք եւ lens calculation-ներ պիտի սկսենք հաշվել, շատ կարեւոր է որ աս գոբերը մաքուրը լան, որ մենք ագրնանք ճիշտ ցևով չափսեր առնենք։ Եթե իդ ստուդիո գրնանք կալ, քիչ առաջ դոկտոր Շուլցը ասավ dry eye Dry eye-ը ամենակարևորներն է աս բոլորին, եթե գրնանք վիդեոին երթալ, մեր աչքը խոնավություն կստեղծե 3 տեղեն 1 2 3 աս 3 տեղերեն մեր աչքը կստեղծե ճուր, յուղ եւ լորձ աս 3 մասերը պետք է իրար միանան, որ աչքը քեղեցիկ ցևով խոնավ, փափուկ, հանգիստ վիճակ ունենա Հիմա երբ որ մեգումը աչքը dry eyes ունի, գտեսնակ ինչպես աչքին surface-ը գսկսի ասանք չորը լալ։ Հիմա աստեղը լավ մտած է, բայց այստեղը dry է։ Գտեսնակ։ Եվ եթե մենք calculation պիտի ստանանք այստեղեն, մենք պիտի calculate անենք ինչ տեսակ lens պիտի տնենք մեգումը աչքին մեջը, աս չոր մասը հոս Մեզի պիտի խապե եւ մեզի սխալ չափ պիտի դա մենք ալատ սխալ չափով հիվանդը լավ պիտի տեսնա վերջը So շատ կարեւոր է dry eye-ը փուժենք առաջ որ մենք այս lens calculation-ները առնենք կատարակ կորզողության համար So նորեն եթե մեգումը աչքը չոր է գտեսնակ ինչպես արցունքը կգոլոշիանա եւ աչքը գարմիր գլա ձակծուգոց քերվդուկ Okay եթե իդ ստուդիո գրնանք կալ So I went in detail about how the dry eye, and I specifically pointed to that dry area, how it could ruin our calculations and make us not predict the correct lens to put in. Yeah, 100%. So in reality, when patients have surface dry eye symptoms, that can affect the power calculations by upwards of 2 diopters. Wow. So it can be a huge error if we're not careful. Yeah, ուրեմն միջև երկու աշճիջան գրնա լենզը սխալ թրվի, եթե dry eye չունենաս։ Հիմա օրինակ պետք է թրվի -2, բայց եթե մեգումը աչքը շատ չոր է գրնա թրվի -4 օրինակ։ So շատ կարևոր է աչքին արջևի մասը քեղեցիկ ցևով խոնավ փափուկը լավ, որ մենք ալ հաշված ժամանակնից գրնանք ճիշտ լենզի չափսը թրվի աչքին մեջ։ Okay? These phones are off the hook. Let's see what they have to say. Yeah. Ցեզ մելը սենք, բարև, ինչպես կրնանք օգնել։ Այո, խոսեցեք, մենք live ենք։ Okay, բարև։ Բարև ցեզ։ Ահա, ուրեմն իմ հարցը loading-ի մասին անորի, անգամել եմ այդ հարցը տվել, բայց ես complete answer-ը չեմ հասկացել կամ չեմ ստացել։ Հիմա իմ հարցը էս է, դուք ասեք loading-ները փոքրերը չեն դիպնար։ Հիմա եթե մարդուն էդի անհանգստացնում է, ջղայնացնում է, ներվերի ծածկում է, like այդ փոքրիկները թեկուզ, որ աչքի առաջը չի տենց գալիս ուղի։ Իհարկե կա, որ աչքի առաջը կա, կա, որ մանր կա։ Ասեն, եթե մարդը ինքը willing to do it, ինքը իրանով, ուզում է որ անի, այսինք այդ վտանգավոր մի բան է, որ Շարավոր հարցում հարցուցիր։ Thank you։ Ասի պատասխանեմ, որով քիչ մը երկար է ադի։ Okay, go ahead։ Չէ, նույն բանի մասին եմ ուղղակի հարցնում։ Ուզում եմ իմանամ, էսի like medical-ը փակում է, չի փակում։ Medical կամ Medicare, որ մեկն է, medical, Այդքան մեծ չէ, իսկ մեկ էլ այդ medical-ը, անցած անգամ ասեցիք, որ լենզերը, որ դնում են, Medicare-ը փակում է այդ կատարակտի համար։ Կատարակտի համար։ Այո։ Ուզում իմանամ, medical-ը կատարակտի համար փակում է։ Այո, medical-ն է փակում է, այո։ Medical na pagume ayo. Thank you, telephonit. Okay, Mitch, I'll answer two-part question, but one loops into the other. So she called about a week, 2 weeks ago, and she asked about floaters. And I talked in detail about floaters, and I went through the laser vitreolysis video. And I showed them that there are floaters that are large, and then floaters that are small. The smaller ones we don't touch.
and it's not worth us touching them. Don't worry about it. They tend to go away over time. And I said if they're large, they can be visually obstructing, and those we'll consider removing. So she followed up today saying that the person that she's calling for has small floaters. But the small floaters are very bothersome for him. And she used the term where it was saying, kind of like translating quality of life. Yeah. He's very angry when he sees them, and they're very small. And she's asking if he's willing to get rid of them. What are your thoughts about getting rid of small floaters? So again, when we look at floaters, there's a couple different factors we have to look at. Number one, has the patient had previous cataract surgery or not? So if they haven't had cataract, They haven't in this case. yeah. So if they have not had cataract surgery, we have to be extra careful and know exactly where the floaters are. Because again, the lens of the eye, we're using a laser, we're going through it, we have to be careful that the floater's not too close to the lens. Because if the floater's a little too close to the lens, we could actually damage the lens of the eye and cause a cataract. So for that reason, we're extra cautious in patients who haven't had cataract surgery. Now, in assessing whether or not I think somebody's going to do well with what's called laser vitreolysis, where we're actually using a laser to vaporize the floaters, they have to be very discrete floaters that we can see that are not too close to the lens, not too close to the retina. They have to be kind of right in the right space. And they have to be within our visual zone. So if they're really far out, sometimes patients have floaters they complain about, they're pretty far out of the axis. We can't actually physically see them to laser them, so it's not really a good choice. The other thing is, in considering surgery to remove floaters, we really don't like to do that in patients who are phakic or who haven't had cataract surgery, because it will cause a cataract to form. Right. Okay. So I answered it in the right, but you said everything similar. So I hope that answered her question. And then the second question she asked is if Medi-Cal, which we don't take, if Medi-Cal does cover cataract surgery, and I told them it does. Right. Okay, good. I hope պատասխանեցի հարցումդ. Hello, ինչպես կրնանք օգնել։ Բարև դոկտոր։ Բարև, ինչպես եք։ Դուք լավ եք։ Thank you. Ես երկար տարիների հաջախորդն եմ։ Thank you. Ես լուսավորությունը ծերմոտ ուկար, եւ դուք ուղարկեցիք հենց դոկտոր Շուլցի մոտ։ Այո։ Ես շատ լավ գործողություն արեցի։ Մի ամիս առաջ ծերմոտ որ եկա, ինձ ասացիք, որ օգոստոսին մոդենամ ծերմոտ կան, ու դուք որոշեք ես կանեմ, ես կան։ Ուզում եմ իմանամ օգոստոսին ինչ է կանելու։ Okay, thank you, telephonit. I'll translate. The gentleman called. You operate on his wife many years ago. She's seeing excellent. So he on the phone, he was saying thank you to you. So I'm watching him now, and he's got cataracts that are close. And I saw him in February, and I said, come back in 6 months in August. I'm waiting for the lens to become a little bit more mature, so I can feel comfortable that we should go ahead and move forward for surgery. Ուրեմն օգոստոսին բիդիկաս որ ես տեսնամ կատարակտը պատրաստ եմ կամ ոչ, որով ես պետք է համոզված լամ, որ at աբագին at մեջի լենզը պատրաստ է կորզողության համար, կամ ավելի պիտի սպասենք։ Ես երբեք չեմ աջաբարել, չեմ սիրել աջաբարել, միշտ գիտեմ, որ լենզը հասուննան է հաճող կորզողություն գլա։ Հիմա մենք 56,000 ադարենք, շատ դեղեր չի գա, որ գրնա ասե 56,000 կատարակտեր է։ Մենք շատ հաջողություն ստացել ենք, որով մենք ճիշտ ցևով գնենք կորզողությունը, չենք աջաբարել։ Պետք է սպասենք, կսպասենք։ Մենք տրամի համար չենք գներ կորզողություն, մենք գնենք, որ հիվանդը ռիսկի դակ չլա։ Ճիշտ ժամանակին բիտնես, որ հիվանդն լավ կորզողությունը լա, ռիսկերն ալ քիչ լա։ So ադոր համար, եթե քեզ եսեր եմ քիչ մահամբերե, ներողը լա մի նեղվիր, բայց ես կսպասեմ, որ հասունա, մենք հասունա ընենք, շատ ուրախ պիտլաս, ինչպես քու դիգինը երենք եւ ասկանդարի լավ դեսեր է։ So նորեն օգոստոսին գտեսնվենք, գտեսնամ, գչափեմ, գտեսնամ ինչպես կգարտաս կորդարերը, այդ ժամանակ կորոշենք ընենք կորզողությունը կամ ոչ։ Thank you, telephonit. Hello, ինչպես կրնանք օգնել։ Hello, live ենք տելևիզիոնին ցայնի չեցուցեք։ All right. Hello, ինչպես կրնանք օգնել։ Այո, live ենք, խոսեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի բան հարցնեմ, դոկտոր ջան։ Աչքերս անցած ջուր ալեցում։ Ուզում եմ իմանամ ինչ անեմ, որ ջուրը չլցվի։ Okay, no problem. Երկու աչքերդ կամ մինակ մեկ աչքը։
Երկու աչքս մեկ օր մեկ աչքն լինում, մեկ օր մյուս Okay. աչքն լինում։ Televizionov gabadashaning. Televizionov. Thank you, Mike Jan. So, Mechain, we know the answer to this, but I'll let you answer since you are a guest on the show. So she's got tearing. It's in both eyes. She says one day it's my right eye, one day it's my left eye. So if you can just tell us the possible causes of tearing. Okay, so the most common cause is what we call evaporative dry eye syndrome, where the tears are evaporating quickly and the eye compensates by tearing excessively. Yeah. So that's the most common thing. So again, having a good evaluation to look at the surface is really important. However, there are occasions where maybe there's a blocked tear duct that we have to be concerned about. Usually that's one side, not the other. So when we evaluate somebody, we'll look to see the height of the tear film on the surface of the eye. And if it's excessively high, we're a little bit more suspicious about a blocked tear duct. Right. So that would be another cause of tearing. And then obviously, sometimes people can have something in their eye that can cause them to Foreign tear. body. They can have an erosion on the surface of the eye. All these things can cause tearing. But the most common things would be evaporative dry eye syndrome, meaning that oil glands aren't working well. That needs to be repaired. Or we can use eye drops like Mibo to help it. Or there could potentially be a blocked tear duct, and we can check that easily by just injecting a little fluid to see if it goes down the nose or not. Got it. Done. Thank you. We'll take these calls since there's so many. Hello, ինչպես կրնան գոկնել? Ես նույն աղջիկն եմ որ զանգում եմ։ Okay. Եթե կարելի է, օպա նույն աղջիկն եմ որ զանգում։ Այո, խոսեցեք, Dr. Shultz-ը քեզի մտիկ կնե, գրնասն է անգլերեն խոսի, գրնա քեզի հասկանալ. It's the same floater call. Կարելի է որ թարգմանեք իր ասած։ Այո, գրնամ, սիրով, խոսեցեք. Հա։ Go ahead, խոսեցեք։ Անգլերեն չեմ ուզում։ Տուն հայրենս է ես իրեն կթարգմանեմ։ Չէ, ինձ թարգմանեք։ Մենք քո պատասխանը տվինք։ Հիմա չեմ գիտեր ինչ Անգլերենը չհասկացա շատ լավ։ Եթե կարելի է, եթե չէ։ Yeah, հիմա շատ ժամանակ չմնաց։ Ես քո թիվդ գրեր եմ այստեղ 81859946262։ Հաղորդման վերջը ես քեզի տելեֆոն բիտնեմ, okay? Okay, շատ։ Ես քեզի հաղորդման վերջը տելեֆոն գնեմ, no problem. 4262. Եղավ, thank you տելեֆոնին։ Hello, ինչպես կրնան գոկնել։ Այո, live ենք, խոսեցեք։ Ալո, բարև։ Այո, բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ, եթե աչքի ցանցաթաղանթը հատակը վնասված է, այսօր կա նոր տեխնոլոգիա, որ բուժի։ Այո։ Կենտրոնը չի տեսնում, կենտրոնի մեծ մասը չի տեսնում, միայն տակի մասը մի թեթև տեսնում է, բայց աղավաղված։ Okay. Նոր տեխնոլոգիա կա բուժելու։ Սերեն քեզի որ տագը այրուն գա։ Մի անգամ ինձ օպերացիա այսին յուղ լցրեցին, մեջի յուղ լցրեցին, Այո։ արուն կարասեցին, հանեցին, բայց չոքնեց, Okay. նույն վիճակում է հիմա։ Եղավ քեզի թատման եմ television of thank you to Dr. Shultz, a patient here that says his central vision he cannot see. He's had damage in his what seems to be the macula because he said central vision. Yep. It looks like he had a macula off detachment because he's saying they put silicone oil in his eye. And he's asking, is there any new technology now for him to be able to have a surgery or some kind of a treatment to restore his macula? Yeah, so unfortunately, if he's had a macula off retinal detachment and he has silicone oil in the eye is not very healthy. If the doctor's chosen to leave the oil in the eye, that means that the retina is at risk for detaching again should the silicone oil come out. So currently there aren't any great technologies. However, I will say that there's a lot being done with nerve regeneration and with retinal implants that I think are going to become a fruition sometime in the near future, but it's a little hard to say when that is. Հիմա այս վարգյանին փամը չի գա, բայց ինչպես որ Dr. Shultz-ը սավ նոր բաներ կա հիմա նրվերի հետ կապված եւ իմպլանտներ, որ աչքի մեջ կրնանք տնե, որ մարդիկ առաջ չէին կրնար տեսնել, հիմա նորություններ կա, որ կրնալալ օգնե, բայց հիմա այս վարգյանին փամը չունենք, որ կրնամ քեզի առաջարկեր, բայց հույսդ մի գործընծներ պոզիտիվ մնա եւ միշտ ուսումնասիրե ամեն երկու շաբթի օրը մեր հաղորդումները որ 17 տարի մենք կանք ամեն երկու շաբթի միշտ դե որով երբ որ նորություն կան է ես միշտ տելևիզիոնով այդ նորություններու մասին կխոսենք so նորեն պոզիտիվ մնա եւ հույս ունենանք որ ադի գլա
Okay. Thank you, Mitch. Fantastic show. I appreciate it. Thank you for making time to join us. Արդեն մեր շոուն ավարտվավ, կալ երկու շաբթի օրը կդեսնվենք։ Շերփարի։